Ադրբեջանի իշխանությունները արգրավում կամ հատուկ հաշվառման են վերցնում պիկափ տեսակի ավտոմեքենաները։ Խոսքը անհատների սեփական մեքենաների մասին է, որոնց ճանապարհային ռոստիկանությունը արգրավում է բանակի գարիքների համար։ Առաջին հազանգերը քաղաքացիները հնչեցրել են 2 օր առաջ, սեպտեմբերի 22-ին, մի քանի քաղաքացիներ հայտնել են, որ իրենց պիկափները ճանապարհային ռոստիկանությունը տարել է փակ կայանատեղի։ Բայց ամեն դեպքում հաղորդվում է որ ավելի հաճախ ոստիկանությունը հաշվառման տակ է վերցնում մեքենան գրում են մեքենայի տվյալները եւ սեփականատիրոջը զգուշացնում հնարավոր արգրավման մասին Ներքին գործերի նախարարության ճանապարհային ռոստիկանության վարչությունը պաշտոնապես հայտնել է որ կառավարության 2006 թվականի ապրիլի 4-ի որոշման համաձայն զինվորական հավաքների ժամանակ անցկացվում է ռազմական նշանակության տրանսպորտային միջոցների տեխնիկական ստուգում Շտանապարային ոստիկանության հայտարարությունում նշված է, որ հատուկ նշանակության տրանսպորտային միջոցները, այդ թվում նաև պիկափները, համապատասխանում են կառավարության որոշմանը՝ ոստի ստուգվում, ճշգրտվում է դրանց գրանցման, մեքենայական տեխնիկական տվյալները, որոշվում է տեղակայման վայրը, ինչի մասին զգուշացվում է սեփականատիրոջը։ Ադրբեջանի խորհրդարանի աջակմամոր Էրքին Գադիրլին գտնում է, որ ոստիկանությունը ճիշտ չէ։ Նա ասել է, որ երկրի նախագահը Ահա պետք է զորահավաք հայտարարի, որը կարող է վերաբերել ինչպես քաղաքացիներին, անհատերին, այնպես էլ նրանց ցեփականությանը, բայց երկրի ռեկովերացիա զորահավաք չի հայտարարել։ Ուրեմն ոստիկանությունը խախտում է օրենքը։ Եթե մեքենան արգրավում են գրանցելու համար, ապա դա կարելի է շատ հեշտ անել։ Ավտոմեքենաները գրանցվում են գնելու կամ նվիրատվության ժամանակ ցեփականատերերի անունները եւ հասցենները հայտնի են։ Ոստի մեքենաներին կարող են զինվորական հաշվառման վերցնել էլեկտրոնային միասնական համակարգի միջոցով, ասել է падգամավորը։ Պիկափների արգրավման հիմքի, զորահավաքի բացակայությունը նշել է նաև փաստաբան Ալեքսեր Ահմեդօղլուն։ Բացի դա, Facebook-ի իրաճումնա նաև գրել է, որ պետությունը ի վիճակի է գնելու անհրաժեշտ քանակի տրանսպորտային միջոցներ, այլ ոչ թե անհանգստացնի քաղաքացիներին։ Մեկ այլ փաստաբան Սամիրա Աղաևան ասել է, որ օրենքը նախատեսում է մասնավոր սեփականության արգրավում պետական կարիքների համար, բայց այդ դեպքում պետությունը պարտավոր է փոխհատուցում վճարել արգրավված ունեցվածքի մեխանի գնի ճափով կամ քելով արք վաճարքի պայմանագիր։ Վերջում նշեմ, որ հայտնի չ է թե այս երկու օրվա մեջ Ադրբեջանի ճանապարհային ոստիկանությունը քանի պիկափ արգրավել կամ գրանցել։ Թվեր չեն հաղորդվում։